Վենուս կահույքի սրահում ներկայացված է բարձրակարգ եւ նրբաճաշակ հավաքածուներ։ Գները անհավանական ցածր են։ Եթե դեմ չեք, գուցե 1 րոպե սպասենք, մեր գործընկերները կարող են մտնել, որովհետեւ ես երեք հետևում էի Երևանում կատարվող իրադարձություններին եւ նկատեցի, որ մեր նոր գործընկերը, որին դեպս էլ մեզ բաղջի վիճակվել հանդիպելու, դա Աննա Գրիգորյանի մասին է, որը փոխարինել է պարոն Արթուր Ղազանյանին, ինքը ելույթով հանդես էր գալի եւ դիմում էր ներքին հանդի հասմիկին, որ Զանգեզուրը, Սյունիքը վտանգված է, Երևանից էր դիմում, եւ ես հիմա, եթե Տիկին Գրիգորյանը այդպես էլ չներկայանա, որպեսզի գոնե մենք հաստատենք իր ներկայությունը առաջին մեր հանձնաժողովին, կդիմեմ ներքին հանդի հասմիկին, որպեսզի խնդրեմ Աննա Գրիգորյանին դիմի, որպեսզի նա ավելի շատ մասնակցի մեր աշխատանքներին, որտեղ քննարկվում են երկրի անվտանգությանը վերաբերող հարցեր։ Եթե դեմ չեք, ես այդ ուղերձը հղում եմ, որովհետև մեր երկրի անվտանգության նաև հարցերի հարթակի համարվում, նաև մեր հանձնաժողովի այստեղ քննարկվող խնդիրները, նաև Սյունիքին վերաբերող, այնպես որ ուղերձս մնում է ուժի մեջ։